Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Զինվորական պանթեոն, սակայն ոստիկանները նրանց ուժի կիրառման բերման ենթարկեցին։ Ինչպես դուք կմեկնաբանեք այս ամենը։ Չէ մեկնաբանի։ Ինչու՞ Տիկին Ավանեսյան, ես բազմիցս եմ նկատել, թե երբ դուք մասնակցել եք զոհված զինծառայողների հիշատակին նվիրված զինծառայողներին եւ ականատես եղել, թե ինչքան խորն եք ընդունում այդ ամեն ինչը, եւ հիմա երբ որ դուք եք ականատես լինում դրան, ձայն չեք անում, ինչքան կարելի է լռել, երբ զոհված զինծառայողի մորը ոտքերից եւ ձեռքերից բռնած բերման են ենթարկում, ցավալի չէ։ Մեկնաբանի, այսօր այստեղ բոլորը եկել են, հարգանքի տուրք են մատուցել, ծանրիկներ են խոնարել եւ այսօր էլ օրվա խորհրդի մեջ մնանք, հասկանա։ Բայց հարգանքի տուրք մատուցելը ո՞նց է լինում, եթե նման կերպ են բերման ենթարկում զոհվածին։ Ես ասացի, որ չեմ մեկնաբանում։ Տիկին Ավանեսյան, վերջին զոհերի անունները ինչու՞ չի հրապարակվում։ Դա պաշտպանության նախարարության գործառույթն է, եթե դի հարցը իրենց ուղղեք, եւ ես վստահ եմ, որ առաջիկայում իհարկե կհրապարակվի։ Իսկ հիվանդանոցներում կան, քանի հոգի են հիվանդանոցները, որտեղ նախորդ անգամ էլ դուք չհրապարակեցիք, հա, ծիծաղացած։ Մենք հիվանդանոցներում արդեն բավական դուրս գրվածներ ունենք, եւ մեր բոլոր վիրավոր զինծառայողների եւ քաղաքացիական անձանց, ուրեմն առողջական վիճակի մեջ կադրական այսպես դինամիկա, հույս ունենք, որ բոլորն էլ պետք է ապակին մոտ դուրս գան։ Չեմ կարող հրապարակել այդ քաղաքացիական անձանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ծանր է, այո, կայուն ծանր վիճակում է, բժիշկները ամեն ինչ անում են, որպեսզի մենք ունենանք դրական դինամիկա, եւ այն, որ կայուն է վիճակը, արդեն